Առաջի տիկինը ելույթ անում, կրթությունը նորաձև է։ Հո գիտենք ոնց եք անում։ Հո գիտենք այդ կրթությունը նորաձև ոնց եք անում։ Մարդկանց ոնց եք բանը բերման ենթարկելով տանում, ստիպողաբար տանում, նստացնում ձեր դասերին։ Եվ մի երկու զոմբիներ տնելում, տեսեք, կրթությունը նորաձև է։ Մարդ, եթե ուզում է կրթվի, սկզբից իր տնից է սկսում, իր երեխեքից է սկսում։ Հիմա գնացեք ձեր երեխեքին դաստիարակեք, ձեր Աշոտիկին դաստիարակեք, Աշոտիկը որտեղ է, ինչ է հագնում, մի օր Դիլիջանում է ապրում, մի օր Արարատում է ապրում, տարբեր տեղերում։ Մի հատ դրանցից սկսեք։ Նոր մտեք մարդկանց ընտանիքները, նոր մարդկանց սկսեք կրթելը։ Դուք մեր կրթությունն էլ, բանակն էլ, ամեն ինչ վերացնում եք։ Դուք դրան եք տանում։ Քանի որ դուք անգլո-թուրքական ծրագիր եք իրականացնում։